Բարև ձեզ այլի ռադիոլոսողներ։ Հանային ռադիոյի եթերում բարձր գրականություն նախագծի հերթական հաղորդումն է ես գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանն եմ։ Վերջերս տեղ ունեցավ գրքի Երևանյան փառատոնը, անցավ շատ գեղեցիկ, մართա շատ, թե պետ շատ շոուքեր, եւ փառատոնի բսակը եղավ ավելի հատուկ մրցանակաբաշխումը, որտեղ արձակ եւ պոեզիա անվանակարգերով մրցանակներ հանձնվեցին։ Եվ ահա արձականվանակարգում առաջին մրցանակ ստացած հովիկ աֆյանի հետ եմ այսօրվա զրույցը, բայց զրույցը կծավալենք դրա կարմիր վեպի շուրջ։ <դդդդ> <դդդդ> <նդդդդդ> Փողական քիչ մրցանակ կլինի, որտեղ դիտեմ փողային բաժինը, կամ հաճել կես այնպիսի մրցանակներ, որտեղ կա նաև հարստացման, բարգավաճման խնդիր։ Ինչ է քեզ համար մրցանակը ընդհանրապես։ Կան, չէ, դես ընդհանրապես երկու, այսպես խմբի են բաժանում գրողների նրանք, որոնց որոնք ասում են միշտ մրցանակները մեզ համար կարևոր չեն, մենք մեր ներթերցողները։ Եվ կամ որ, եւ կամ որ ավելի անկեղծ են եւ ասում են, որ մրցանակները իրենց համար կարևոր են, ես ինձ համարում եմ ավելի անկեղծներից։ Ինչու՞, որովհետեւ, գիտեք, ցանկացած մրցանակապաշխություն ունի, ասենք, ինչ-որ ժյուրի կազմ։ Եվ ցանկացած գրող Իս կարծիքով լավ գրող է։ Եվ երբ որ ինքը ստանում է մրցանակ, Արնևազան ժյուրիի, կազմի, այդ ժյուրիի անդամների համար յևս ինքը լավ գրող է։ Դա դա իհարկե հաճելի է եւ շոյում է։ Ով ես գիտեմ, որ դու մրցանակաբաշխանը ներկայացրել է իր երկու պատնվածք, բայց արի մի, այսպես ներողս մեն քրիսական։ Այդ տեսակ харստամ էլի։ Նախкинуմել էստ ամենայինի մասնակցել մանապի մrcանակապաշտությունների չես հաղթել, բայց էս մrcանակապաշտությունը նախորդեց քո կարմիր վեպի قال ասեն մեծ հաջողությունը նախ հայաստանում այտո գիրքը նայ վ եվրոպական քաղաքանութի համർച്ചանակի եզրափակջին մասնակցել, շատ խոսվել, շատ գրվել, շատ մեջբերեցին տեսալովակներ նկարվել էին քով եպիշուրջ։ Կապում ես այդ հաջողությունը դ այն ամենայինիվ կարմիրի հետ։ Միանշանակ, միանշանակ, որովհետեւ ես միչև կարմիրի ծնունդը, ես սիրում եմ այսպեսի բան ասել, որ ինչэл ես գրեմ սրանից հետո ես ինձ համարելու եմ մի ստուողների հերինակը ինչու որովհետեւ նեն մի ստուողների իմ առաջին դիրքն է հա բայց կարմիրը կարմիրից հետո ես մի քիչ փոխել եմ այդ ձևակերպումը եւ ասում եմ ես դա կհայտարարեմ կարմիր շորերով հա կարմիրը իհարկե ինձ հովի կաֆյան գրողին այսպես ասած այդ անունը ավելի տարածեց, ավելի ճանաչելի դարձրեց եւ շատ ճիշտ աշում, եմ ասում, որ մրցանակաբաշխությունների նախինում եմ մասնակցել ես, բայց երբեք չեմ հաղթել եւ ինչու հաղթեցի, որովհետեւ Երևի Կարմիրից հետո է։ <coughs> <coughs> Դրա համար, դրա համար կարծում եմ, որ իհարկե Կարմիրը։ Ես ես շատ, այսպես անհամեստ գուցե բան ասեմ, ես Կարմիրը սիրում եմ մի շատ կարեւոր այսպես ներբութիան համար, որովհետեւ ինքը մեխանիկալ ինձնից առաջ գնաց ինձ ավելի առաջ տանելով այսինքն ստիպելով որ ես լինի հետևից հասնեմ ինչ որ տեղեր նայեք կատալոգ ուղղվել չէ բնականաբար ովքանք արդեն կարմերի բուն սյուժեին նայեք կառչվածքին բավանդակությանը ինչու՞ չէ տես շատ խոսվեց հիմնականում են ինչ որ կարթացել եմ սոցիալական տարածություններում շատ դրական են ավելի շատ էմոցիոնալ են եը երկնեավ գրախոսվեց գիրքը որտեղ էլի գիտակցանության գալիս էր փոխարունել փոխարինելու էմոցիոնալությունը որը գուցե այս դեպի դեպքում բնական է բայց ասեմ քեզ ես բանավոր զրույցներում ինչ հայաստանում շատ տարածված պրակտիկա է դեպ լսել եմ նաև թերությունների մասին եւ կուզեի մեր հետագա զրույցը նաեւ այդ դրա շուրջ քառուցենք որտեղ այսօր երևի ամփոփենք կարմիրի կյանքը, հա, եւ շարունակ առաջ, որտեվ ինչքան գիտեմ նոր դպես գրում, կամ ավարտելես եւ շուտով եւ երևի աշտանը դրան ընթերցողները կդառնան։ Տես, արի սկզբից սկսենք։ Վպը գրվել է պատերազմից առաջ։ պատերազմի մասին է։ լույս տեսավ պատերազմի ընթացքում և ավելի շատ կապվեց, անկալվեց 44 օրյա հա պատերազմի հետ, թե պետ ոչ միտող չկա այդ պատերազմի մասին, բայց եւ սյուժեի դրսեւորումները, եւ հերոսների հոգեբանությունը, անգամ մանդրամասներ, հա, պատերազմական, թվում էր թե անմիջապես կապ ունեն վերջի պատերազմի հետ։ Բայց հարցը հետեւյալն է. ինչու է իր 2020 թվականի հունվարին որոշել վեբ գրել հենց պատերազմի մասին։ Պատերազմ թեման որպես, типа, гражданская тема։ Ինչ միշտը հետաքրիր եղել, որքան որ տարօրինակ լինի կամ նորմալ լինի։ Ինչու, որովհետեւ ես համարում եմ, որ մարդու ամբողջ ներաշխարը, հհհ, ներաշխարը բացահայտելու համար պատերազմը լավագույն ժամանակահատվածներից մեկն է։ Այսինքն մարդը, ինչպեսին որ կա, իր բոլոր դերություններով ու առավելություններով էգզիստենցիալ վիճակ է։ Երևում է պատերազմի ժամանակ։ Եվ այս առումով patriotism-ը իհարկե ինքս հետաքրքրում է, բայց ինչ վերաբերում է քո կոնկրետ հարցին, թե ինչու եմ գրել, հա? Ես համարում եմ, որ patriotism-ը ինքը ողբերգություն է։ Տես դու ասացիր, եւ շատ ճիշտ, որ այս 44 44 օր이야 patriotism-ի դրվագները առանձին-առանձին կարելի է գտնել կամ զգացողությունը ստանալ։ Ինչ համար չկա հաղթանակած եւ պարտված patriotism ինչ համար պատերազմը արդեն մարդու պարտությունն է դրա համար ինքը ստացվում է ողբերգական եւ քանի որ մենք այս պատերազմում պարտվեցինք այդ ողբերգությունը ավելի զգալ է տալիս իրեն եւ ավելի զգալ ժամանակ հաղթանակի ぼւում մենք չզգացինք ողբերգությունը այդքան շատ այո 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 այ առաջին հերթին ողբերգություն է գալիս է իր զգուշացնելու էս մեպով ես ճիշտ դեղ... ասած մի շատ տարինակ բան ասեմ երբ 2020-ի հունվարին կարմիր ուղարկեցիք ես, ես մտածում էի բայց լավ ենթադրենք ամրանը տպվեց աշնանը տպվեց սա հետաքրքիր լինելու իր <coughs> պատերազմի մասին քաղաղության ժամանակներում չէ որ պատերազմ ով կմտածես որ կլիներ բայց տացվեց այսպես Ես չգիտե, ես չէի պատկերացնում ինքը որքանով հետաքրքիր կլինի։ Պատերազմը մռածած, պատերազմը չտեսած սերունդի համար։ Տարածված որ փորձառություն նաև ունեցավ։ Ո՞վտես գանկ միանգամից վեպի շատ նշվող թերություններից մեկին, ինչ չատ են ասել որ սերիալայինն է։ Եվ դա գուցե գալիս է, է ն, նաև հույզերի առատությունից, որը webp-ում կա, բայց այնու ամենայննի որպես ինքսել արթարության դեմ չմեղանչեմ։ Այո, կան շփումներ, հարաբերություններ, որոնց փորձել էս մելոդրամատիկ, այսպես նույնիսկ շեշտեր հաղորդել եւ ահա այդ որ նոսում է, նոսում է պատերազմի ժանոցյան մասին, Ոգցել է փրկել է դաշանցուն այդ մելոդրամատի քաղցր-մեղծեր հատվածներով թե՞ չէ։ Չէ, չէ, չէ։ Ես հենց մի գաղտնիք կա, ես եւ որպես ընթերցող եւ որպես գրող դա այդ առանձնահատկությունը ունեմ իմ կարծիքով։ Ահա։ Դե, ես երբ որ գիրք եմ կարդում, ես ուշադրություն չեմ դարձնում իր այսպես գեղարվեստական ворակներին, հա, ինքը ինչ ի՞նչ է ասում։ Ինչ ինձ գրავում։ Ինձ ինձ գրავում են էմոցիաները։ Ինձ գրავում է բրնեց այդ գրողինս թե չի չի բրնել եւ փորձում եմ գոնե յենթագիտակցuren իհարկե ոչ դիտավորությամբ այդպես էլ գրել այսինքն ես իմ համար առաջինն է որ ընթերցողին զգալ ստիպելն է որ ինքը զգա, որ ինքը լացի, ուրախանա, վերթռնեի, չգիտեմ, ինչ որ ապրումներ ունենա։ Ոչ թե որ ինքը դնի քննարկի այյասիտես, սա էսպես է, որովհետեւ սա վեպի կանոնների ընդհանրենք, վեպի կանոններից դուրս է կամ սա ավելի շատ վիպակի է, նման պատ ինձ համար դա կարևոր չի, բայց դա կամ հրանք չի գրողական արբետությանը։ Չգիտեմ, ամեն դեպքում եթե է, ես այդպես չեմ ուզելանը։ Հա։ Ես ասում եմ, ես այդ այդպիսի ընթերցող եմ նայev միա վիճ էլ եթե մի քիչ են թերծուղեմ ուրեմն Երևի այդպեսի գրողել պետքա լինա այսինքն եթե որ ասում են սերիալային դա քեզ համար նորմալ է Ա... Ինձ ես միքս եք ասել, որ Վատիմ աստով են ասում, ասած։ Ես ես հասկացա, որ Վատիմ աստով եմ իմաստով են ասում, բայց ինձ համար, քանի որ այդքան էլ པարզ ընկալելի չի սերիալայինը, ինչ է։ Ինչ արում որ։ Լասում են, գնում են մեկ էլ հանդիպում են, այն որ մեկ էլ པարզվում է, սա այն մյուսի տղեն է, բան եւ այլն։ Այդ ես, այսպես մի հարց եթե կարելի է, այդ սերիալային ասողներին ես մի סինց մի հարց նոր մտածեցի, որ իսկ արդյոք մեր կյանքը սերիալային չի։ Իմ կարծիքով սերիալային ասեն կյանքային էպես որը դե հա հա դու նայած թե ինչն էս տեսնում նայած թե ինչն էս կարևորում իմ կարծիքով շատ լավով մի էյական չասեմ շատ էյական էպես թերություն այն ամենայնիվ մի թերության շուրջ էլ ես իմ տեսակետը հայտնեմ հիմա կարողա դու եւ մեզ լսող ռադիո լսողները ժամանան թե բասը ղիեր են ղիրքը խմբագրելուց ասա իր եւ այլն եւ այլն ուզում եմ դեզ մի գաղտիք ցածել եւ քեզել հոբ ճիշտ ասած Հովիկաfian գրողը ինձ համար նվաճել է մի մակարդակ, որից ցածր այլևս չի կարող գրել, եւ երբ որ ստանում եմ քո նոր գործերը, Հավանության ազանացնում ուղարկում եմ աջադրման առանց կարդալու ունիս, քետո եմ կարդում, արդեն աջադրված <coughs> ժամանակ տպան ուղարկելու ց առաջ։ Եվ երբ որ կարդացի կարմիրը, այլ ժամանակ չկար ուղակի դա հետ մղելու։ Խոսքս վերաբերում է կառույցներին, հա, վեպի տես տարբեր Դա ժուժեր կան վերպում եւ առընչակությունները ապրիլյան պատերազմ, այդու արցախյան առաջին պատերազմ, բայց ներդաշնակություն չկա իմ կարծիքով, ահա այդ տարբեր ժամանակահատվածների հերոսների միջև։ եւ նկատելի է որոշակի համակրանք որոշ հերոսների շուրջ, որոնց շուրջ սկսում է շատ ծավալվել եւ Հանդիրավի անտեսում այլ կերպարների նկատմամբ։ Նույնիսկ եթե ծpavորցուցնցածա որ որոշ կերպարներ քեզ այդքան հոկեառազած չն դրանց մասին դժվար էս գրել։ Այդ դեպքում եթե հառազած չն ինչու ես գրել, այդ ինչու հավասարաչափ ուշադիր չես քո բոլոր կերպարների նկատմամբ։ Չէ, նորից պիտի գոնը իմ կարծիքով հերքում այդ քննադատությունը։ Ինչ առումով, որովհետև ես այ շատ կուզեի որ որևէ մի քարտի քնչեր կարմիրի հետ կապված այդ մասին mm -hmm. որ կարմիրում եւ նաեւ այս նոր իմ աշխատանքում եւ եւ երբ իմ բոլոր աշխատանքներում չկա եւ չեն լինելու գլխավոր չի լինելու գլխավոր հերոս ինչ համար բոլոր բոլորը ինչ որ չափով գլխավոր հերոս են ինչ որ անում են իրանք գրում են ասենք անքան ինչքան տեսարդ ու այդ պահին իրեն եւ եւ այդպես եւ իմ կարծիքով իրանք ինչքանով կարան պատմությունը տանեն ըհը գուցը գուցը նայվ այդտեղ սուբյեկտիվ բան կա որ ինձ համար ես ընթանում եմ դա որ ինձ համար դժվար է նրա հետ շարունակելը ըհը դեպքերի շարունացումը եւ ես օրինակ չէ այդ իմիջալոց սերիալներում շատ շատ սերիալներում այն որ վարտալինում կամ դերասանը բանալը իրան սպանում են չէ հիմա իմ մոտ էլ իհարկե կա այդպեսի բան բայց ընդհանուր առմամբ ես այդպես դիտավորությամբ ինչ-որ բաներ չեմանում այ ես ես չէ ես սիրում եմ իմ բոլոր հերոսներին այդպես չի որ ես իրան ինչ-որ ինչ-որ մեկին չեմ սիրում բայց իհարկե կարծում եմ, ասենք, պատմությունը, որ իրանք լինեն 5, 6, 7, 8 լավ հոկի, որ կենտրոնական, այսպես գործող անձինք են։ Բայց կան պատումի էնք էս է, ինչ-որսին մենակ խոսական արྩակն է, քեզ բնորոշ չի եւ է տեսակ գործեր։ Հա, չէ։ Փաստ չէ, ու մեջ կոնը չի։ Հովմի հարցել, տեսելես, այսքան, եթե տեսել եմ ուդակես դուր ե գալիս, Եվ այն տպավորությունն եմ աճացած ստացել, որ դա դուռից դիտཔ་մբ է սանում, ընդ որում դա նկատել եմ դեռևս քո լրագրողական գործնեության ժամանակ, քո տարբերակներ հոդվածներ հրապարակելիս, ոնց որ հատուկ շեշտադրված, առանձնացված նախադասություններ բաներ լինեին, որ նախապեսված էին հատուկ Facebook-ում կիսվելու համար կախակի պատերին գրաֆիցի արվելու համար, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Հիմա կարմիր վեպը այդ առումով ինքնաբերաբար նա հացա, որտեղ են քո գժվելու ժամանակներն ֆրազը, չգիտեմ, սերը եւ պատերազմը երկուսն էլ կարմիր են եւ այլն եւ այլն։ Ինչքան էս ճկնում այդ տեսակ տողեր երկնելու համար։ Այս էլի շատ ստիպված, շատ էլի անհամեստ ու տարօրինակ բան եմ ասելու։ Այ գժվելու ժամանակները հրաշալի օրինակ է այս մասին խոսելու։ Երբ ես գրում եմ այդ հատվածը կարմիրում, որ հետո պետքա գրեմ գժվելու ժամանակները, չէ՞։ Ինքը ես չեմ ասենք մտածել, որ սպասի ինչ անեմ ասենք ոնց գրեմ խենթանալ խենթանում են տես չեմ մտա ինքը ուղակի գրվել է ըհը գուցե շատ անհամեստ բան մը չումես այդ բանը որ էսիկ վերցեն այ հենց էսպես կտարածեն ուրիշ բանկ կա որը կարմիրի դեպքում շատ զգացնել տվեց իրեն հատկապես կարմիրի դեպքում Ես գրում եի, ասենք, մարտիկ ինչ-որ գործողություններ են անում հերոսները, <hans> ու ես չեմ տանում իրանք, իրանք են ինձ տանում։ Այդ իրանք ասում են, որ ստեղ էսպես պետքա լինի։ Դա մի քիչ ինձ սկզբից վախեցրեց, բայց հետո ասացին, որ դա շատ լավ է, որովհետև իրանք կենթանացել են եւ իրանք ես ասում են, որ դա այդ գրողական պրակտիկաներում հաջող պատնվող բան է։ Ու՞տես, բայց այդ իմ ասած հարցի մեծ կողմնել կա, երբ որ ընթերցողը սկսում է քե շատ մեջ բերել, Այո, ու դու տեքստում ես ի՞նչն են meջբերում։ Դու ակամա հայտնում ես նրանց հակարդում, սկսում ես գրել նաման баներ, քեզ սպառնում է այդ վտանգը։ Փորձում եմ այնպես անել, որ չսպառնա, հատկապես այդ ընթերցողների meջբերումներից անպայման ես մասին ուզում եմ խոսեմ, որ այդ գժվելու ժամանակներ հատվածը իրենք էն meջբերում, որ իհարկե չեն նշում, շատերը չեն նշում, որ դա կարմիրից է, բայց այնպես են meջբերում, որ դա ինչ-որ չափազոյ տեքստի տպավորություն է թողնում։ Ա, ես փորձում եմ այնպես անել, որ խուսափեմ դրանից։ Օրինակ, ինչպես եմ անում, օրինակ, երբ որ մի ընթացքում հատկապես այդ գժվելու ժամանակների պահը շատ տարածվեց, ես փորձեցի ասեմ, որ Facebook-ում ու նկատի ունեմ, որ կարմիրում ուրիշ ավելի հետաքրի մասերել կան։ Հենց իմ կարծիքով ավելի հետաքրի ու դրա վրա է շեշտ դնում։ Ինչ որ առումով ստացված, բայց դե գժվելու ժամանակն է։ Դե կականցես։ Ինչ է անում գրողին գրքի հաջողությունը, որ ուզեի դրա մասնել խոսել, որտեվ շատ իսկապես, շատ չասեմ, անսպասելի երկար մի հաջողությունը, բայց այն որ ունեցավ երկու տպականակ, եւ հիմա սปառնում է նաեւ երրորդով, չակերտավոր սปառնում է, հա, մեր ժամանակներում հաջողությունն է իսկապես գրողի համար։ Դա ի՞նչ է բերում ավելի պարտավոր բացություն չգիտեմ նոր ստեղծագործություններ, ավելի քիչ հարաբարակեր, չգիտեմ, իջ դիրքավորվել հասարակության մեջ։ Հա, դա այդ ամբողջը বেরում է, բայց առաջին հերթին գոնե ինձ համար বেরում է այն, որ ես այս նոր վեբը, որ գրում էի կարբիրից, հետո ավելի ճիշտ շարունակում եի, ես ավելի շատ ջնջում եի քան գրում։ हा. Այդ դա է বেরում դու ស្គսմես արիշա ջջջել որովհետեւ դու մտածում ես բայց սպասի կարմիրը սպաս, ինքը արժանի է կարմիրից հետո ին լինելու ինքը արժանի է դրան եւ այլն այ դա քես որոշակի է եսպես վանդակների լավ կամ վատ իմաստով վանդակների մեջ է գցում բայց բայց հաճելի է հաճելի է երբ որ դու տեսնում ես որ մարդիկ Գիտես, <Gi> ինձ <-tace> շատ լավ բարեկամ ունեմ, ինքը մի անգամ ասաց, որ դու կարող ես էլ ընդհանրապես կարմերի մասին ոչինչ չասես, ինքը աշխատող վեպա, ինքը գնում է իր ճանապարով, էլ վերջ։ Այդ առումով ես կարծում եմ, որ հիմա ես ավելի շատ աշխատելու կարիք ունեմ, քան քան կարբիր։ Ոբեմի ստեղծագործական հարց էլ է։ Գիտեմ, էսեսակ հարցերը երբեմն ավելորդ են թվում եւ օգտակար չնստեիության, որովհետեւ մեկը հետահայաց անչэс փոխի, ինչ կփոխվեր կարմիրի մեջ, եթե 44 օրյա պատերազմից հետո գրվեր։ Բերեց այդ պատերազմը նոր զգացողություններ, նոր ընթանացումներ, ինչ սովորեցրեց մեզ։ Պաստորեն, պաստորեն ես այդ գաղտնիքը քեզ չեմ ասել, լավ հիմա, հիմա ասեմ։ Ահա հունվարին 2020-ի ես կարմիրը հանձնեցի քեզ։ Սեպտեմբերին սկսվեց պատերազմը։ Ու ես առաջինը, առաջիններից ինչ արել եմ, կարմիրը իմ իմ մոտի իհարկե սկսեցի կարդալ։ Սկսեցի կարդալ հասկանալու համար նախ ինչ կպ, ինչ կարելի է փոխել։ Եվ երկրորդը արժի էսպես ոչ մի բան չփոխեցի։ Ինչտո՞ւմ պատասխանեցի հարցին։ Շատ լավ։ Ով մենք մի քանի ավանդական հարց ունենք, որոնցից մեկը այսպես է հնչում՝ ի՞նչ երկու գույն կհամապանես վեպին, դը բնականաբար կարմիրն ու սևը, դրա համար էս հարցը ավելորդ այսպես հնչեցնեին պարտապես որտե՞ղ պատասխանը հայտնել, բայց կանաիա մյուս հարցը՝ երկու բար որը բնորոշում են հենց կարմիրը եւ ի՞նչ հերաշտության հետ կնույնասնես ի՞նչի, ի՞նչ է հնչում է սեպում եը վեփի վեփը սկսվում է քոքերի երաշտությամբ, դա պատահական չի, որովհետև իսկապես ես այտեն սովորություն ունեմ, որ ինչ որ լուրջ բաներ գրել գրելիս անպայման ականջակալներով երաշտություն եմ լսում։ Քոքերը ինձ շատ օգնել է իր ռիթմը։ Ինքը քոքերին հա հա այդպես սենց ինչ որ սեց ծանր թաֆս են, այնով ինչ որ մեկը եւ ռիթմիկ է, իսկ ինչ հարաբերումա երկու բառին, երևի շատ էսպես պարս կամ պրիմիտիվ, նույնիսկ պատահස්քնամ, իմ կարծիքով ինքը սիրո եւ պատերազմի պատմությունն է։ Ես ուզում եմ ասել, սիր եղ, <t> եւ պատերան, դայլեր ինչ որ տեղ ակնկան կան հելի, բայց ամեն դեպքում հարցը տվեցի, որովհետեւ արդեն ավանդական դարձող հարցեր են։ Շնորհակալություն նորիկ գզրության համար։ Ոուսան կարմիրի որպես վեպի կանքը դեռ երկար կշարունակվի, բայց կշարունակի որ թե որպես իրականության հետ զուգադրում, այլ որպես հերาวոր անցյալի վերահիշեցում եւ դաս մարդկանց համար, որպէսի այլևս չլինեն պատերազմներ։ Սելի ռադիո լսողների հիշեցնեմ, որ հանեն ռադիոյի եթերում բարձր քաղաքացիական նախագծի հերթական հաղորդումներ ծրուցում են ես Արտմենիկ Նիկողոսյանը եւ Ար차կա Գիրովիկ Աֆյանը, մեր զրույցի յութը նրա կարմիր վեբներ։ Գլավ մնացեք <täus>